ճանճարի հունցքն արդար, օտարներին ենք տվել։ Արքայական խելքը մեր, նոքարներին ենք տվել։ Մեր ազնվական այրերին, իրենց հոգով, խոհերով, կայսերական տիրույթի խոպաններին ենք տվել։ Իսկ ռազմիթեժ բովերում ասպետացած քաջերին, ասպատակող ցեղերի հորդաներին ենք տվել։ Մեր գորգերը խանական հարեմների կրքահար խորաններին ենք տվել, իսկ ադամանդն ու ոսկին, արդ ու զարդը մետաքսյա, խորաններում բոզացած խոնարներին ենք տվել։ Մեր ցորենը կարմրահատ, մեր կտավատն ու գարին, անկուշտների աչքածակ ամբարներին ենք տվել։ Մեր ջրերը զմրուխտյա, և զմրուխտը մեր սարերի, քոչվորների ոչխարներին ու գառներին ենք տվել, իսկ մեր գառները նրանց գորշ գայլերին ենք տվել։ Բայց ինչքան էլ ավարեն, առևանգեն ու տանեն, մեր ցանկն ու հունցքը վերջին, վերջին ծիլը մեր մարգի, մեր այգու տունկը վերջին, թող իմանան, որ մեկ է, տակը մի բան կմնա, տակը մի բան կմնա, որ օտարները չունեն ու երբեք չեն ունենա։ Դա ինքնությունն է մեր սուրբ, աստվածային մանանա։ Մահն իր ձեռքերը կայրի, եթե մինչև անգամ նա ոչ թե փորձի, այլ այնպես մտքին դնի գողանա։ Մեզ օտարներն են թողել, ինչ որ ունենք մերժելի, մեր ոտքի տակը փորել, չեն հանդուրժել մեզելի, նրանք հացի հետ կերել, մարսել են խիղճ ու ամոտ, ու մեզ երբեք չեն ներել իրենց մեղքերն արյունոտ, ու դարձյալ չեն հանդուրժում, որ ապրում ենք ու դեռ կանք, դառնում իրենց են խաբում, խաբում են ու հավատում, որ գնում ենք դեպի մութ, դեպի վեցկի, դեպի չուտ, ջրաղաց քար ու երկանք։ Սթափվիր, սթափվիր այս թմրից ու ցնցվիր իմ ժողովուրդ, ինքդ քեզնից ամաչիր, ինքդ քեզ լավ ճանաչիր, ճանաչիր ու հավատա, թափ տուր թևերը թեթև, զրահավոր, զորավոր և բարձրացիր, բարձրացիր, բարձրացիր և հավերժի վստահությունը շահած, նրա պատիվը պահած, արագացի գագաթից քո վճիռը որոտա։ Հազար անգամ եմ մերժել, մերժում եմ ու կմերժեմ, հոգևարքներն իմ բոլոր և օրհասներն իմ սև։